Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ես եկել եմ Արաքս գյուղ և այսօր ես չեմ նկարելու փակված սենյակում վիդեո, այսօր ես նկարելու եմ Արաքս գյուղում նոր վիդեո, եկել եմ իմ պապիկի տուն և ես շատ ուրախ եմ, եկեք գնանք ձեզ ցույց տամ։ Այստեղ ինչպես տեսնում եք խաղողներն են, դեռ չեն հասել, բայց շուտով կհասնի։ Այստեղ լոբիներն ենք ցանել նոր, որ պետք է աճի։ Եկեք գնանք, մյուս բաները ձեզ ցույց տամ։ Այստեղ մեր ծառերն են, նաև այնտեղ նորից խաղող կա։ Այս ջրի օգնությամբ մեր կանաչիները ջրվում են, որ մենք կանաչիները նոր ուտենք ու այստեղ Ինչի մասին չեմ կարող խոսալ, դա Արարատն է, որը մեր մոտ շատ լավ երևում է, բայց վերևի հատվածից, պատշգամբից, որովհետև մի երևում է, բայց քիչ դժվար։ Այստեղից երևում է արագիլները շատ։ Հենց մեր տան դիմացում կա արագիլ, երկու հատ, այնտեղ նույնպես, այնտեղ նույնպես շատ են։ Սեսիոն։ Դե ինչ սիրելի հետևորդներ, այգ հասանք արդեն մեր լոլիկների ջերմոց։ Տեսեք ինչքան շատ են լոլիկները և մշակված, գեղեցիկ։ Այսքան այսօրվա համար։